Ողջույն բոլորին, սիրելիներս, թարմ կարտոֆիլ, թարմ կարտոֆիլ, բայց ոչ թե շուկայից եմ ձեր բերել, այ իմ ընկերուհի, Իտալուհի, Պատրիցիան է նվիրել իրենց բանջարանոցից, իրենց տանն էի, սիրելիներս, ամենաառաջին անգամը, որ տեսան շատ համեղ կարտոֆիլ է, Իմիջայլոց Իտալիայում էր բոլորը իրենց տներում, ոչ բոլորը, բայց շատերը իրենց տներում այսպես բանջար, միրգ, աճեցնում են, այնպես որ միայն մենք հայերս չի, որ ստեղծում ենք, արարում ենք, իրենք էլ են անում, այսպես մի քիչ էլ մեզ հյուրասիրեց, ես էլ որոշեցի շատ համեղ աղցան պատրաստեմ, շնորհակալություն եմ ասում Պատրիցիա ջան քեզ, որ այս համեղ կարտոֆիլը հիմա մենք համտեսելու ենք, կտրատում ենք, խորան արտիկների ենք բաժանում, սիրելիներս, իմիջայլոց այս աղցանը աղցան է, բայց որպես ուտեստ կարելի է օգտագործել, որովհետև բավականին հագեցնող է ու ինքը այնպիսի բաղադրիչներ է պարունակում, որ հենց որպես ուտեստ օգտագործեք, ոչ թե որպես աղցան, այնպես որ լավ ձեռնտու ուտեստ եմ առաջարկում ձեզ. Թարմ սող ենք գցում, շատ չէ, քիչ ենք ավելացնելու. Թունածուկ ենք ավելացնում, սիրելիներս, խորհուրդ եմ տալիս, եթե չունեք թունածուկ, կարող եք սովորական հավի կրծքամիս ավելացնել. Մի քիչ սալաթի թերթիկներ, իմ մոտ ռուկոլա է, ավելացնում ենք առատ մաղադանոս, մանուշ կտրատում ենք և ավելացնում ենք. Ու ամենակարևոր է պանիր ենք ավելացնում, ծանկացած պանիր կարող եք ավելացնել, ես պարմիզան եմ ավելացնում, բայց ծանկացած լորի, չանաղ, ինչ սիրում եք, որովհետև կարտոֆիլի հետ ինքը բավականին համեղ է լինում, այնպես որ ավելացրեք և անուշարեք։ Մի քիչ աղենկանու և սև պղպեղ, աղը շատ չանեք, որովհետև գիտեք, շատ կարևոր է պանիրը աղի է լինում, չսխալվեք։ Եվ ամենակարևոր բաղադրիչը դա ձեթն է, ձեթը կարող եք մի քիչ առատանել, ես զեյթունի ձեթ եմ անում, դուք սովորական, ինչպես ցանկանում եք, որը տանը ունեք, ու գեղեցիկ հիմա խառնում ենք։ Սեք ինչ համեղ, գեղեցիկ աղցան պատրաստեցինք, սիրելիներ, սա կարելի ուտել որպես ուտեստ և ամբողջ օրվա հարցը լուծված է, իհարկե մի քիչ հայտարամարկանց հետ դժվար է, միայն սրանով չեմ բավարարում, բայց ամեն դեպքում։ Դե ինձ սիրելիները, շնորհակալ եմ, ես կփորձեմ, կասեմ համեն ինչպիսին է, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, ծնվեք առողջ և համեղ։ Շատ համեղ է, ընդ իրեն։